Եվ պետության կողմից մայրությունը բացարձակ արժեք է եղել եւ հասարակության կողմից, եթե նայենք հազարամյակների ընթացքում։ Այսօր էլ մեր պետությունը որդեգրել է այդ ուղին, որ խրախուսում է մայրությունը, խրախուսում է բազմազավակությունը։ Անշուշտ դա եւ մեր օրենսդրությունն է փաստում եւ պրակտիկան մյուս կողմից, սակայն ժամանակները փոխվել են։ Արդի հասարակարգ, արդի մշակույթ եւ մենք գիտենք, որ հայկինը ոչ միայն այդ մայրության կարևոր առաքելությունն է գրում, այսօր կանայք նաեւ շատ կարևոր հասարակական քաղաքացիական գործունեության մեջ են։ Հա բազմաթիվ դուք շատ ավելի լավ գիտեք, որ ակտիվ երիտասարդ կանայք կան հանրային ծառայության ոլորտում, պետական ծառայության ոլորտում, մշակութային գործունեության մեջ, բիզնես ոլորտում, մասնավոր սեկտորում եւ սա շատ ողջունելի է, որովհետեւ ուղղակի ժամանակն է, հա, եթե նայենք հասարակական խնդիրների առումով, հա, որպես սոցիոլոգ եթե դիտարկեմ, այսօր ընտանիքի պատասխանատվությունը կրում է եւ ամուսինը, սոցիալական խնդիրների լուծման պատասխանատվությունը կրում է ամուսինը եւ կինը համատեղ, որպեսզի կերտեն իրենց երեխաների ապագան, որպեսզի կերտեն սոցիալական բարեկեցության այն մոդելը, որի գնում է նաեւ ամբողջ աշխարհը։ Մյուս կողմից կինը ինքը ունի խնդիր նաեւ ռեալիզացվելու, աճելու, իր կրթությունը ներդնելու այն ոլորտներում, որտեղ ինքը նախընտրել է։ Այսպիսով մենք տեսնում ենք նոր կնոջ, նոր հայ կնոջ մոդելին, որը նաև հասարակական կյանքի ակտիվ մասնակից է։ Եվ եթե փորձենք դիտարկել եւ որը փաստում են նաև մեր կազմակերպության դիտարկումները, երբեմն այդքան էլ հեշտ չի այս կարևոր երկու դերակատարությունը համատեղել։ Անձի լիարժեք զարգանալու, իրեն իսկապես բավարարված զգալու համար անհրաժեշտ է, որ ինքն իրականացվի տարբեր ոլորտներում եւ համատեղի տարբեր դերեր։ Կնոջ հարցում դա կնոջ, մոր եւ աշխատողի դերերն են։ Եվ իսկ միևնույն ժամանակ սրանց համատեղման ընթացքում հանդիպում ենք մի շարք դժվարությունների։ Դրանցից ամենաառաջինը գերլարվածությունն է եւ ժամանակի պակասը։ Երբ կինը փորձում է որակյալ կատարել իր գործունեությունը թե ընտանիքում եւ թե աշխատավայրում, ծագում են դժվարություններ, որոնք բերում են թե ընտանեկան կոնֆլիկտների առաջացման, թե վաղ տարիքի երեխաների սոցիալականացման խնդիրների, ադապտացիայի խնդիրների։ Իրավիճակը էլ ավելի է սրվում, երբ աշխատող կինը աջակցություն չի ստանում իր ամուսնու ընտանիքի անդամների կողմից։ Եվ ինքը մշտապես ստիպված է լինում մեղքի զգացում ունենալ իր ընտանիքի անդամների նկատմամբ, որովհետև այն ժամանակը, որ պետք է տրամադրել ընտանիքին, նա կարծես գողանում է այդ ընտանիքից եւ նվիրում է իր աշխատանքին։ Իրականում դա այդպես չի։ Կինը ցանկացած կին իրավունք ունի եւ իսկապես իրեն անհրաժեշտ է ինքն իրականացվել թե մասնագիտության մեջ, թե հասարակական ոլորտում, թե իր անձնական կյանքում։ Եվ այս խնդիրների լուծման մենք տեսնում ենք երկու բավական վտանգավոր միտում։ Մեկը, ինչպես նշեց հարգարժան իմ գործընկերը, դա ընտանիքից եւ երեխաներից հրաժարվելն է, որը շատ վտանգավոր է թե հասարակության, թե անձի տեսակետից։ Եվ երկրորդը մասնագիտական կյանքից, աշխատանքից հրաժարվելն է։ Այս խնդրի լուծման համար կան առնվազն երկու հիմնական ուղի։ Դրանցից մեկը սոցիալ հոգեբանական ուղին է, որը ենթադրում է կնոջը եւ նրա ընտանիքի անդամներին հոգեբանական աջակցություն այս խնդրի լուծման համար, որովհետեւ ես շեշտեցի մի շարք հոգեբանական խնդիրներ, որոնք ծագում են դրա հետևանքով։ Ինչպես նաեւ տնտեսական իրավական ուղին, որ արդեն ենթադրում է համապատասխան աշխատանքային ռեժիմի, նպաստների եւ այլ պայմանների ստեղծում։